Ողջույն բոլորին նորից։ Ինչու է կատարվել, հստակ կարամ ասեմ։ Մի քիչ դուք առաջացեք։ Ես առաջանամ։ Մենք իրար միշտ լավ հասկանում ենք, չէ՞, լավ է։ Շատ լավ։ Ինչ է կատարվել, առաջին հարցին պատասխանեմ։ Մեր ընկեր, կուսակից ընկեր Գոհար Ղումաշյանը ձերբակալված է այս պահին, հստակ ինչ հոդվածով եւ հստակ ինչ թեմայով չեմ կարող ասել, չեմ տիրապետում ինֆորմացիային, թե ինչի համար է այս ամեն ինչը, հերթական անգամ կասեմ, որ այս ամեն ինչը իշխանության վախերից է, իրանց վախերի դրսևորումն է, հավանաբար մեր Ազատության հրապարակի միջոցառումը, մեր քայլերթը շատ է իրանց վախեցրել, սա ուղիղ դրա արդյունքն եմ ես տեսնում, եւ այս դրսևորումները ոնց որ իրանք են իրենց պահում են էլ աղջիկների հանդեպ, այս պահին չեմ ուզում որակավորում տալ, սպասենք, հասկանանք, փաստաբանները ինձ թվում է ուր որ այա դուրս կգան, կհասկանանք ինչի մասին է խոսքը։ Ո՞ր մասն եք վախենալու, որ իշխանությունը նման քայլերի է գնում։ Կհիշեք, Նիկոլ Փաշինյանը ժամանակին տարիներ առաջ մի արտահայտություն էր արել, որ ասել էր՝ դուք իրավիճակին չեք տիրապետում։ Ավելի քան համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը իրավիճակին չի տիրապետում, առհասարակ թե հանրապետությունում ինչ մթնոլորտ է տիրում, տիրում է փոփոխության մթնոլորտ, եւ մեր հանրությունը ուզում է փոփոխություն, եւ այդ փոփոխությունը տեսնում է Սամվել Կարապետյանի հետ, եւ մեր Ազատության հրապարակի հավաքը դրա մասին էր խոսում, շուրջ 40,000 մարդ է ներկա գտնվել հավաքին, եւ պլյուս Նիկոլ Փաշինյանի մարզային այցերը, կարծում եմ, որ իրեն այդ ամենի մասին մի քիչ գոնե ինքը հասկանում է, մի քիչ ակնարկով գոնե, որ մարդիկ իրեն չեն ընդունում եւ փոփոխություն են ուզում։ Պարոն Ալեքսանյան, ամեն դեպքում 2021-ի սցենարը ինչպես չկրկնել եւ ունենալ հաջողություն ընդդիմության մասին հավաքը։ Ես կարծում եմ, որ Սամվել Կարապետյանի առաջարկած փոփոխությունները եւ Ուժեղ Հայաստան դաշինքը ինքն իրենով արդեն 2021 թվականի սցենարը չի, եւ այդ իսկ պատճառով տեսնում եմ, որ հանրությունը լրիվ ուրիշ հույս ունի եւ լրիվ ուրիշ էներգիայով է պայքարում, որ ունենա Ուժեղ Հայաստան։ Կունենանք։ Վաղը Սամվել Կարապետյանի դատական նիստն է։ Այո։ Զուգադիպություն է, պատահականություն էր այսօրվա ձերբակալությունը։ Չեմ, զուգադիպությունների եւ պատահականությունների մասին չեմ կարող խոսել։ Այս ռեպրեսիվ գործողություններ է իշխանության կողմից։ Նենց չի, որ չենք սպասում, ամեն ինչ էլ իրանցից սպասում ենք, որովհետեւ իրենք դրա մասին են, այսինքն ոչինչի։ Վաղը ժամը 12-ին Սամվել Կարապետյանի ապօրինի կալանքի հերթական նիստն է լինելու։ Պարոն Ալեքսանյան, դուք 40,000 մասնակցի մասին նշեցիք հանրահավաքի, բայց կան տվյալներ, որ, եթե չեմ սխալվում, 12,000 մասնակցի մասին։ Դուք ներկա եղել եք։ Դուք ներկա եղել եք։ Կմեկնաբանեք։ Մեկնաբանում եմ, դուք ներկա եղել եք հանրահավաքին։ Կարծիք ունեք որևիցե։ Շատ էին, բայց հաշվել չենք կարող, պարոն Դե ես չեմ կարծում դուք հաշվել չեք կարող, ես կարծես թե Դանիել Իոաննիսյանի ամենայն հարգանքով ամեն ինչից անկախ Դանիելի մաթեմատիկայի դասատուին, ես կարծում եմ, որ իր խնդիրն է եղել, որ մաթեմատիկան տենց էլ չի կարողացել սովորել եւ հաշվել չի կարողանում, եւ իրենց ՔՊԱ-ական մնացած թիմակիցները, ովքեր նման բան են գրել, ամենայն դեպս ովքեր որ եղել են այդտեղ, ամենայն դեպս ովքեր որ կադրերը տեսել են, կադրերը հրապարակված են, այդ էներգիան ներկաները ստացել են, շատ ու շատ հարյուր հազարավոր մարդիկ այդ էներգիան էկրաններից այն կողմ են ստացել։ Ես իմ համեստ հաշվարկներն եմ ներկայացնում, ասում եմ 40,000 հոգի եւ ավել մարդ։ Պարոն Ալեքսանյան, կոմիտեն արդեն հաղորդագրություն տարածել է առ այն, որ բարեգործության արգելքի պայմաններում մարտ ամսին մի դեպքում անհատույց գումար է տրամադրել մի անձի, մի այլ դեպքում խոստացել է ծառայություն մատուցել։ Հակակոռուպցիոն կոմիտեն այդպես հաղորդագրություն է տարածել, նշել, որ երկու անձի նկատմամբ մեղադրանք է առաջադրվել եւ նրանք ձերբակալվել են։ Ըստ էության խոսքը Տիկին Ղումաշյանի եւ մյուս անձի անուն չեմ հիշում, անկեղծ ասած։ Վերջինների մասին է։ Արձագանքը, խնդրում եմ։ Նյութին չեմ տիրապետում։ չգիտեմ ինչի մասին է խոսքը, ավելի քան համոզված եմ, որ սա հերթական, դատարկ, շինծու գործերն են փորձում կարել, ինչ որ մի բան անել, սպասենք, հեսա թող իրավաբանները դուրս գան, արդեն կմանրամասնեն։ Այ այս ձերբակալությունները ձեր թիմակիցների շրջանում որոշակի վախի մթնոլորտ կարող են սերմանել։ Ես շնորհակալ եմ այդ լավ հարցի համար, ավելի քան հավաստիացնում եմ թե ձեզ, թե մեր հայրենակիցներին, որ ոչ մեր թիմակիցներին, ոչ հանրությանը, ոչ այն մարդկանց, ովքեր որ դեռ չեն միացել եւ պատրաստում են միանալ, նմանատիպ դատարկ բաներով եւ առհասարակ որևիցե բանով մեզ վախեցնել չեն կարող։ Վախեցողն իրանք են, իրանք են վախենում, որ Սամվել Կարապետյանը այնպես է անելու, որ հայ ազգը գլուխը բարձր է ապրելու, իրանք են վախենում, որ ուժեղ Հայաստան ենք ունենալու, իրանք են վախենում թասիբով, արժանապատիվ ու ազգային արժեքներով ապրող մարդկանցից, իրանք են վախենում, թող իրանց վախով տապակվեն ու էլի եմ ասում, նմանատիպ եւ ոչ նմանատիպ ոչ մի բանով, ոչ մեզ, ոչ մեր թիմակիցներին, ոչ մեր ապագա թիմակիցներին ու ոչ էլ մեր հայ ազգին չեն կարող վախեցնել, որովհետեւ հայ ազգը վախեցող տեսակ չի։ Իրանք իրենց փոքրիկ խմբակով են վախկոտ։ Իսկ Տիկին Ղումաշյանի նորածնի մորը ձերբակալելը, այդ որոշումն էլ եք պատահական համարում, թե իրենք նպատակադրված են արել, որպեսզի գոնե այդպիսով ճնշեն ձեզ, եթե ասում եք չեք վախենում։ Եկեք սենց ասեմ, հա, քանի որ բոլորը գիտեն, ավելի քան համոզված եմ, որ իրենց նաև օպերատիվ տեղեկություններով հաստատ գիտեն, որ Տիկին Ղումաշյանի բալիկը էս մի շաբաթ առաջ է 40-ից դուրս եկել ու անգամ իրենք այդ փաստը հաշվի չեն առնում եւ Տիկին Ղումաշյանին ձերբակալել են այս պահին, հետագան կհասկանանք ոնց կլինի, դե դու մասին ենք խոսում, ինչ ակնկալիքներ ունենք, կհասկանանք էլի։ Պարոն Ալեքսանյան, դուք ասացիք, որ պատրաստ եք, սպասելի էր ձեզ համար այս ամենը, այնուամենայնիվ մինչև ընտրություններ սա չի բացառվում, որ միակ դեպքը չի լինելու։ Ինչ մեխանիզմներով եք պատրաստվում նաև սրա դեմ պայքարելու։ Հիմա դուք էլ այդ մեխանիզմի մի մասն եք, շնորհակալ եմ ձեր աշխատանքի համար, ձեր ամեն օրվա աշխատանքի համար եմ շնորհակալ, որ լուսաբանում եք եւ հանրությանը տեղյակ եք պահում, թե այս վախկոտ իշխանությունները ինչով են զբաղված։ Այդ մեխանիզմի մի մասնիկն է, ըստ իս, որ սա արդար պայքար է, մենք պայքարում ենք ուժեղ Հայաստան ունենալու համար, իսկ իշխանականները իրենց վախից ելնելով գնում են այլ գործողությունների։ Պարոն Ալեքսանյան, տնային կալանք խափանման միջոցը գաղտնի որ ակտիվ մարդկանց իրադարձություններից հեռու պահելու համար է։ Այդ մտավախություն չունեք, որ ձեր թիմակիցները այս բոլոր նախընտրական շրջանում այդ տնային կալանքներով կհեռացնեն պրոցեսներից։ Մտավախություն չունենք, բացարձակ մտավախություն չունենք, որովհետև ձերբակալությունով կլինի, ինչ որ այլ գործողություններով կլինի, մեզ մեր պայքարից ոչինչ չի կարող հեռու պահել։ Փոխարինողներ կան։ Հավատացեք, բոլոր հնարավոր պլանները ունենք։ Երևի ավարտենք, սպասենք, տեսնենք իրավաբանները ինչ են ասում։ Շնորհակալ։